Ժպիտներ հուզված փոքրիկներ ու դեպի դպրոցական նստարան շտապող առաջին դասարանցիներ։ Սեպտեմբեր 1-ին տոնը նրանց ու ծնողների համար մեկնարկում է անակնկալներով, իսկ փոքրիկները դեռևս միայն հասցնում են բարձրաձայնել սեփական երազանքների մասին։ Ինչ ես երազում դառնալ։ Պապա։ Ես եկել եմ, որ լավ սովորեմ, ուզում եմ միշտ լավ սովորեմ, ու ես երազում եմ դառնալ բժիշկ։ Ուրախ եմ, որ եկել եմ։ Ընկերներ ունենալու։ Ուզում եմ, որ շատ ընկերներ ունի ես։ Սոնան ժպիտը դեմքին բոլոր դպրոցականների կողքին, նրանց ծնողներին է բաժանում Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկի նոր անակնկալի մասին պատմող թերթիկն ու լուսանկարչի հետ հասցնում ֆիքսել սեպտեմբեր 1-ին անմոռանալի ակնթարթները։ Գունեղ լուսանկարները ժամեր անց կհայտնվեն բանկի Facebook-յան պաշտոնական էջում, որտեղ ծնողները կարող են գտնել իրենց փոքրիկների լուսանկարները, մինչև սեպտեմբերի 21-ը հավաքել մեծ թվով լայքեր ու արժանանալ բազմաթիվ արժեքավոր նվերների։ Լավագույն նկարները, որոնք կընտրվեն մինչև սեպտեմբերի 21-ը, կմասնակցեն խաղարկությանը եւ խաղարկության արդյունքներում լավագույնները կստանան արժեքավոր նվերներ։ Բայց չեմ կարող ասել ինչ նվերներ, որովհետեւ դա նույնպես անակնկալ է, սպասենք սեպտեմբերի 21-ին կտեսնենք։ Ինչպես նաեւ սեպտեմբերի 14-ին այդ մարտիկ, ովքեր մեր մոտ կդիմեն, մենք իրենց սիրով հրավիրում ենք Կինո Մոսկվա, կինոյի դիտմանը, որտեղ որ նույնպես կան որոշակի անակնկալներ։ Անակնկալներն այսքանով չեն ավարտվում։ Մինչև սեպտեմբերի 12-ը այցելելով Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկի օպերա և երիտասարդական մասնաճյուղ, ներկայացնելով նախնական թերթիկը, ծնողները հնարավորություն կունենան ստանալ սպառողական վարկեր 1% ավելի ցածր տոկոսադրույքով և ներդնել ավանդ գործող սակագնից 1% ավելի բարձր տոկոսադրույքով։ Ոչ միայն դպրոցականների ծնողներին, այլև արդեն 10 տարի Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկը չի մոռացել նաև ուսանողներին։ Բոլոր ուսանողները հնարավորություն ունեն ստանալու ուսման վարկեր արդեն ավելի մատչելի պայմաններով։ Ձևակերպումը 15 րոպե, գերազանց առաջադիմության համար արժանանալ տոկոսագումարների 20% վերադարձի, ունենալ Visa Student Card և մասնակցելով խաղարկության շահել հաջորդ տարվա ուսման վարձը կամ նոթբուք և iPad։